խաղաղության եւ ագրեսիան զսպելու լավագույն ճանապարհը դեպի խաղաղություն շարժվելն է եւ Հայաստանի կառավարությունը կարծում եմ արդեն արել է առավելագույն ցույց տալու իր հանձնարարությունը եւ նվիրվածությունը այս գործընթացին եւ սա նաեւ ակնհայտ է մեր միջազգային գործընկերների համար ու մեր կոչն է եւ մեր պահանջն է նաեւ միջազգային գործընկերներ որպես զսպի Ադրբեջանի եւ բերի կառավարական։ Պարոն Խանդանյան, մի հարց եմ ես։ Իսկ այս դեպքում կոնկրետ գործարանի այս կառուցման աշխատանքը, այս process-ը ընդհատելն է խնդիր, այսինքն local էս խնդիրն է այդ կրակոցների, այսպես ասած, առանցքում, թե նպատակը, թե ընդհանուր բանակցային process-ի վրա որոշակի ազդեցություն ունի։ Չեմ կարող այդպեսի վերլուծություն անել, բայց եթե հետևենք դինամիկային, հա, այդ գործարանի հետ կապված Ադրբեջանի արձագանքներ, նաև եղավ կարծեմ հայտարարություն բնապահպանական ինչ-որ մտահոգությունների մասին եւ այլն, այստեղ կարող ենք տեսնել իսկապես այդպիսի միտում, որ ընդհատեն գործարանի կառուցման մասին, որ ցույց տան իրենց դժգոհությունը այդպիսի նախագծի վերաբերյալ, բայց այս ընդհատությունը ընդհանրեն ակնհայտ է, որ հենց այդ գործարանը թիրախ է դարձել, հենց այդ գործարանը, եւ գիտենք, որ նաեւ ամերիկյան ներդրում է։ Մենք կարող ենք ակնկալել, որ ամերիկյան կողմը այստեղ կարձագանքի, որովհետեւ գիտենք, որ նման պրոյեկտները նաև ավանդական խնդիր են լուծում ինչ-որ կերպ, եւ ինչու, եթե հնարավոր որ իրավիճակը այնպես ստացվի, որ սոտքի պես ստացվի եւ անտած սոտքը թիրախավորում է, ինչ են թողնում աշխատի, հիմա հնարավոր որ այդ գործան ի վերջո չկարողնա լիրավ իր աշխատանքը իրականացնել։ Ես ցույց տուն եմ, որ նման իրավիճակ չի առաջանա իհարկե, եւ ինչ վերաբերում է ամերիկյան կողմի արձագանքին, ապա պետք է ասեմ, որ երեկվա արտաքին գործերի նախարարության հայտարարությունը նաև այդ միտումը ուներ, եւ նաեւ ես խորհրդարանական մակարդակում նաեւ կոնգրեսի գործընկերներին եմ տեղեկացրել այս միջադեպի մասին, կարևորելով, որ այստեղ նաեւ ամերիկյան ներդրումամբ կառուցվող միջազգային գործընկերներից զսպող քայլեր եք ենթադրում, դա նաեւ Միացյալ Նահանգներին է ուղղված վերջին միջադեպի կոնֆերանսում, որպեսզի հայտարարի ցամփանդես կան եւ բա բոլոր միջազգային գործընկերներին վերաբերում այդ միջազգային նահանգներին, որոնք ներգրաված են գործընթացում եւ փորձում են ակնկալում են համապատասխան։ Այս իրավիճակը հնարավոր են բանակցային գործընթացի, այսպես ասեմ, հա, ստոպեր կամ որոշակի ձևով հետաձգումներ, ու Վաշինգտոնյան բանակցությունները կողմերը հայտարարում են, որ մասնավորապես Միացյալ Նահանգները, որ դա ցույց ժամանակային, հա, արդյունքներ պայմանավորված եւ ոչ մի այդպեսի արվածության բան չի, բայց այնուհանդերձ դուք հնարավոր չնարում այս հետաձգումներ այս համատեքստում։ Ես չեմ կարծում, որ անհրաժեշտություն կա հետաձգումներին, հակառակը պետք է շարունակեն պահպանել բանակցային գործընթացի դինամիկան, եւ ես հույս ունեմ, որ Վաշինգտոնյան բանակցությունները այս ամսվանցածումի վերջում կազմակերպեն կամ հնարավորինս մոտապակայում, եւ մյուս հանդիպումները եւս գիտեք, որ երկրների ղեկավարների մակարդակում նաեւ հուլիսի համապատասխան Բրյուսելում, ես չեմ կարծում, որ այստեղ այդպիսի անհրաժեշտություն կա, ընդհակառակը կա անհրաժեշտություն շարունակել ու պահպանել կամ ագրեսիայի, հա, այսպես ընդհանրապես Հայաստանի դիրքերը ինչքանով այդ բանակցություններին կարող են լինել, այսինքն այդ ճնշումները չկարող ազդել բանակցային գործընթացին։ Ես կարծում եմ Հայաստանի Հանրապետության վերաբերող հարցերում Հայաստանի կառավարության դիրքորոշումները հստակ են, եւ որևէ իրավիճակ չի կարող փոխել այդ դիրքորոշումները։ Գործնախարարը ինչու՞ չի հանդիպում։ Ես կարծում եմ, որ ծնվել է մասնագիտ ներկա։